Քո ձայնը Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, հանրայինի ուղիղ եթերում կրկին ձեր ձայնը լսելի է, ես Լուսինե Մուրադյանն եմ եւ առաջարկում եմ մեզ ոչ միայն լսել, այլև դիտել, մուտք գործեք Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջ, հետևեք լայվին, եթե թեմային վերաբերող հարցեր կունենաք, կարող եք կոմենտներ հատվածներում գրել։ Մենք այսօր խոսելու ենք մի կարևոր ոլորտի մասին, որը միջազգային օրակարգում առաջնային տեղ է զբաղեցնում։ Խոսքը շրջանաձև տնտեսության մասին է։ Սա այն տնտեսական մոդելն է, որը կարող է հիմնովին փոխել մեր վերաբերմունքն արտադրության, սպառման եւ ռեսուրսների օգտագործման հանդեպ։ Շրջանաձև տնտեսությունը ենթադրում է վերաօգտագործում, վերամշակում եւ մինիմալ աղտոտում, տնտեսական աճի ու էկոլոգիական կայունության համադրմամբ։ Եվ հենց այդ ուղղությամբ է շարժվում նաեւ Հայաստանի մի շարք նախաձեռնություններ։ Այսօր խոսելու ենք հենց շրջանաձև տնտեսության մասին, իսկ իմ զրուցակիցներն են Թոմ Ջոնսոնը, Impact Hub գլոբալի կարողությունների զարգացման գծով ղեկավար Հոլանդիայից եւ Circle Up ծրագրի համակարգող Impact Hub Երևանից Շուշան Քեշիշյանը, բարև ձեզ։ Ողջույն։ Welcome to Public Radio of Armenia. Hello. Ողջույն։ Շատ հաճելի է ձեզ հյուրընկալել մեր ստուդիայում եւ եթերից առաջ էլ իհարկե ասացի, բայց ես միշտ այդ օրինակը բերում եմ, որ այդ շրջանաձև տնտեսությունը մենք դեռ սովորել ենք մեր տատիկներից, որովհետեւ նրանք տնտեսում էին, փորձում էին ամեն ինչին տալ երկրորդ կյանք, փորձում էին ամեն ինչ անել ավելի մանրակրկիտ։ Ուղղակի անունը շրջանաձև տնտեսություն չէր։ Սա այսպիսի պարզօրինակ նաև մեր ռադիոլսողների համար, հատկապես կանայք, հիմա կվերհիշեն, թե ինչ գործընթացներ են իրականացնում հենց օրինակ տանը առօրյայում շրջանաձև տնտեսության վերաբերող։ Այնպես որ նախ ուզում եմ հասկանալ աշխարհի համար որքան կարևոր է շրջանաձև տնտեսությունը եւ ինչի ենք եկել դրան։ Globally and why we've come to that. It's great that you already have experienced it yourself and you don't have that term. I think it's very true for many people around the world. At Impact Hub, we really want to focus on circularity because we see it as a key, very practical thing that people can do and grasp in order to make social or environmental change. So it can be applied to your daily life, it can be applied to your businesses, it can be applied to the work of startups and small and medium enterprises, and they make up a huge portion of the economy. So it's a huge opportunity for us to really change the way the economy works, and it can be a very inclusive form of practice as well. Ուրեմն նախ շատ լավ է, որ դուք ինքներդ ունեք այդ փորձառությունը շրջանաձև տնտեսության հետ։ Մենք Impact Hub Երևանում խոսում ենք շրջանաձև տնտեսության մասին, ոչ միայն Երևանում, այլ միջազգային Impact Hub-ում, որովհետև ինքը շատ հասանելի հայեցակարգ է առօրյա ունկնդիրների եւ բոլորի համար։ Ինքը շատ հեշտ կիրառելի հայեցակարգ է, բոլորս էլ կարող ենք որևէ շրջանաձև լուծումներ կիրառել, ու դա նաեւ PMZ-ներին է վերաբերում, բիզնեսներին է վերաբերում ու շատ ներառական մոտեցում է։ Դրա համար էլ մենք գնալով ավելի շատ ենք խոսում շրջանաձև տնտեսության մասին։ Շրջանաձև տնտեսությունն ավելի կարևորել եք պայմանավորված մի քանի հանգամանքով, օրինակ ես բացման մեջ նշեցի, հա, այստեղ սպառման ռեսուրսների օգտագործում, ճիշտ, հա, աղտոտվածության բացակայություն, հա։ Մենք սկսել ենք ավելի շատ հոգ տանել մոլորակի ռեսուրսների մասին։ Արդյոք նաև սա է հիմքում ընկած, չէ՞ որ մոլորակի ռեսուրսներն անսպառ չեն, իսկ մարդկային գործոնը հաճախ կործանարար։ And why humans are often destructing the environment. Absolutely. And one thing that I would add to that is it's a way to facilitate more collaboration between people as well, because these problems you mentioned, they can't be solved by one person alone. It requires many people to come together and collaborate in new and innovative ways, and circularity requires different organizations, different people, different businesses, different suppliers, different consumers to work together in a really collaborative way. So I would say that it's a really great way to bring people together around those causes as well. And at Impact Hub, we've seen Impact Hubs around the world apply it to food and agriculture, for example, or to educating students around the importance of environment and sustainability and regeneration. So it really does vary across different contexts, and it can be applied to fashion and textiles, for example. We've seen that in our Impact Hub in Kathmandu.
Իհարկե, բոլոր գործոնները, որ դուք նշեցիք, իրանք հիմքում են, թե ինչի ենք մենք խոսում եւ ինչ ենք կարեւորում շրջանաձև տնտեսությունը, բայց մի գործոն եւս կա, որը համագործակցությունն է, որովհետեւ շրջանաձև տնտեսության մոտեցումը միավորում է մարդկանց։ Այնտեղ միավորվում են թե սպառողները, թե արտադրողները, թե բիզնեսները, թե անհատները, թե ավելի մեծ կազմակերպությունները, այսինքն մենք գիտենք, որ այդ խնդիրները, որ դուք նշեցիք, որոնք բավականին ծանր են, ոչ մեկ անհատ չի կարող լուծել ու կարևոր է շատ, որ մենք համագործակցաբար փորձենք լուծել այդ խնդիրները։ Այո, համախմբվենք այդ խնդիրների շուրջ եւ շրջանաձև տնտեսությունը հնարավորություն է տալիս դա անել ու նշեմ նաեւ, որ մենք միջազգային Impact Hub-երի ցանցի անդամների, այսինքն ինչպես կա Impact Hub Երևանը, այնպես էլ կան Impact Hub-եր աշխարհի տարբեր քաղաքներում, համագործակցությունների արդյունքում փորձում ենք աշխատել արդեն ավելի ուղղված ոլորտների ուղղությամբ, օրինակի համար Impact Hub Kathmandu-ն աշխատում է նորաձևության եւ տեքստիլի ոլորտում շրջանաձև տնտեսության զարգացման ուղղությամբ, Impact Hub-երից շատերն են նմանատիպ փորձ ունեն, նաեւ նշեց Թոմը, որ ուտելիքի եւ գյուղատնտեսության ոլորտում ունենք նմանատիպ փորձ, այսինքն այդ համագործակցության գործոնն էլ է շատ կարեւոր։ Մեզ մոտ Հայաստանում որ ուղղվածությունն է հիմնականում Հայաստանում it's a question about which sectors we prioritize in Armenia but circular economy մենք ծրագրի ամենասկզբում կատարեցինք հետազոտություն որտեղ մենք գտանք որ 3 հիմնական սեկտորներ կան որոնք ունեն բավականին մեծ ներուժ այսպես ասած շրջանաձևության դառնալու շրջանաձև նորաձևությունը գյուղատնտեսությունը այսինքն agro-food-ը ինչպես նաև туриզմը ու հիմա մենք աշխատում ենք այդ հենց ոլորտային ուղղություններով որպեսզի փորձենք այդ մեջ շրջանաձև լուծումներ ներդնել ու շուտով ասեմ նաև որ մենք ունենալու ենք ավելի լայնամասշտաբ հետազոտություն որը ընդհանուր Հայաստանի կտրվածքով գնահատենք թե Հայաստանը ինքնին ինչքանով շրջանաձև է եւ հուսով եմ մինչեւ տարվա վերջը նաև կունենանք այդ հետազոտության արդյունքները այնպես որ եթե մեզ հետևեք մեզ տարբեր հարթակներում ինձ շատ հետաքրքիր է օրինակ որովհետեւ ժամանակի խնդիրները բերում են նաև որոշակի լուծումների դրանցից մեկը նաև շրջանաձև տնտեսությունն է Շուշան խոսենք Circle Up ծրագրի մասին ինչ են իրենից ներկայացնում Circle Up ծրագիրը 3 տարվա ծրագիր է Եվրամիության կողմից ֆինանսավորված այս տարի արդեն 3-րդ տարին է ծրագրի ծրագրի շրջանակներում մենք աշխատել ենք տարբեր ուղղություններով տարբեր խաղացողների կամ տարբեր թիրախային խմբերի հետ որպեսզի հանրայնացնենք ու դարձնենք շրջանաձև տնտեսությունը ավելի ճանաչված եւ ավելի կիրառվող հայեցակարգ մենք ուրեմն աշխատել ենք նախ եւ առաջ ՓՄԶ-ների հետ տարբեր վերապատրաստման ծրագրերի շրջանակներում ունեցել ենք սիրկո վերապատրաստումները ՓՄԶ-ների համար, որպեսզի իրենց բիզնեսները դարձնեն ավելի շրջանաձև, նաև աշխատել ենք ստարտափերի հետ, ստարտափերի համար կազմակերպել ենք շրջանաձև տնտեսության hackathon կամ circle-a-thon, որտեղ ստարտափերը մասնակցել են եւ ձեռք են բերել գիտելիքներ ու նոր գաղափարներ են գեներացնել, աշխատում ենք նաև քաղաքասարակության կազմակերպությունների հետ, որպեսզի իրենք եւս կազմակերպեն շրջանաձև տնտեսության վերաբերյալ իրազեկման արշավներ Այս 3 խմբերը նաև տարբեր դրամաշնորհներ են ստացել մեր ծրագրի շրջանակներում։ Զուգահեռ արդյոք հրախուսական բաներ կան։ Այո, այս վերջին 2 տարիների ընթացքում նամանավանդ հայտարարել ենք տարբեր 3 հիմնական դրամաշնորհային մրցույթներ, ամեն մեկը մի թիրախային խմբի համար, առանձին ՓՄԶ-ների համար, ստարտափերի համար եւ ՔՀԿ-ների համար, որի շրջանակներում 26 կառույց ստացել է դրամաշնորհ տարբեր շրջանաձև լուծումներ կամ նախաձեռնություններ իրականացնելու համար։ Այս ընթացքում նաև մենք կառուցել ենք շրջանաձև տնտեսության կոալիցիան Հայաստանում, որտեղ ներառված են 15 մասնագետներ տարբեր ոլորտներից, ովքեր աշխատում են շրջանաձև տնտեսության հանրայնացման ու ուղղությամբ։ Այդտեղ ներառված են ԵՊՀ-ից ներկայացուցիչներ, ամերիկյան համալսարանից ներկայացուցիչներ, տարբեր կայունության մասնագետներ, ոլորտի լավագույններին եք համախմբել, հա։ Ֆորում է տեղի ունենալու, ճիշտ եմ, երբ եւ ինչ ֆորում է լինելու։ Չորեքշաբթի է տեղի ունենալու ֆորումը հունիսի 25-ին ֆորումի ընթացքում ներկա են լինելու նախ եւ առաջ Global Impact Hub-ի ցանցից 100-ի չափ ներկայացուցիչներ տարբեր երկրներից գուցե Թոմը կարող է մի քիչ պատմել պատմի հիմա Թոմը մենակ չէ փաստորեն Այո Tom, do you want to tell us a bit about the global gathering and how it's taking place in Armenia? Yeah, definitely. So every year
impact hubs from around the world come together to think about how they're going to work moving forwards. Impact Hub is celebrating a big milestone this year of 20 years anniversary. So we're celebrating that, and we're having impact hubs from Mexico, New Zealand, Taiwan, lots of places coming together. There are 127 impact hubs around the world, and it's how we make big decisions around our future together. So we have a mix of workshops, strategy consultations, and we're also working very closely with the team at Impact Hub Yerevan to bring in circular economy into the event and really recognize the hard work that Impact Hub Yerevan has been doing with the community, because we think it's something that the rest of the network can learn about as well. So it's a really good opportunity to help other impact hubs who might not be practicing circular economy as well as Impact Hub Yerevan to really think about how they can up their game there and get inspired, because we're really proud of the work that Impact Hub Yerevan do actually. So we're really excited to give impact hubs the chance to experience that. Ուրեմն այս շաբաթ երկուշաբթի օրվանից սկսյալ տեղի է ունենալու միջազգային հավաքույթ Global Gathering-ը Impact Hub-ի ցանցի։ Գոյություն ունեն 127 Impact Hub-եր աշխարհի տարբեր քաղաքներում, ովքեր տարին մեկ համախմբվում են միասին, որպեսզի քննարկեն, այո, որևէտեղ։ Այս տարի Երևանում։ Այս տարի Երևանում, այսինքն Երևանում լինելու են այդ 127 Impact Hub-երի ներկայացուցիչներ, Թոմը նշեց Մեքսիկոից մինչև Նյու Զիլանդիա, մինչև Թայվան, բոլորը լինելու են, ու այդ Impact Hub-երի ներկայացուցիչները քննարկում են տարբեր ռազմավարական որոշումներ են կայացնում, workshop-եր, աշխատարանների են ներկա լինում, ու այս տարի նաև այս հանդիպման ժամանակ Հայաստանի փորձը շրջանաձև տնտեսության ուղղությամբ լինելու է հենց կենտրոնական թեմաներից մեկը, որովհետև մենք շատ մեծ դրական փորձ ենք ունեցել ոչ միայն շրջանաձև տնտեսության զարգացման ոլորտում, այլ նմանատիպ մեծ մոտեցումներ առաջ տանելու, ու այդ փորձը մենք կիսելու ենք մյուս Impact Hub-երի հետ, ինչպես նշեցիք, այդ ֆորումի ժամանակ, ուրեմն լինելու է Հայաստանում առաջին շրջանաձև տնտեսության միջազգային ֆորումը, որտեղ այս հյուրերն են ներկա լինելու միջազգային, ինչպես նաև մեր շրջանաձև համայնքի, այսպես ասած, ներկայացուցիչները, շրջանաձև բիզնեսները, ում հետ մենք աշխատել ենք, կոալիցիայի անդամները եւ մեր գործընկերները։ Ու այս միջոցառման ընթացքում ունենալու ենք պանելային քննարկում, ունենալու ենք տարբեր քննարկումներ, տարբեր նիստեր, ինչպես նաև կապերի ստեղծման, networking-ի հնարավորություններ։ Դե մենք գիտենք, բոլոր բիզնեսմեններն են դա նշում ու փաստում, որ գլխավոր շարժիչ ուժը բիզնեսի զարգացման դա networking-ն է։ Եվ կարծում եմ, եւ սա լավագույն տարբերակն է, հաշվի առնելով շատ լավ է, որ networking է տեղի ունենում երկրի ներսում, օրինակ գործարար համայնքի հետ, բայց առավել արդյունավետ է լինում, երբ այդ networking-ը տեղի ունում աշխարհի տարբեր ծայրերից ժամանած մարդկանց միջև։ Եվ սա հիանալի հնարավորություն է, կարծում եմ, ոչ միայն մեզ համար, այլև մյուս երկրներից ժամանած մարդկանց համար։ Սա փաստում է այն, որ շրջանաձև տնտեսությունը կարևոր է մոլորակի համար, ոչ միայն որևէ երկրի կամ մի քանի երկրի համար։ Թոմ, դուք Հայաստան եք ժամանել, արդեն երկրորդ անգամ եք այստեղ եւ կարծում եմ, որ աշխատանքի բերումով նաեւ ուսումնասիրում եք այստեղի փորձը եւ տեսնում մեր առանձնահատկությունները։ Ի վերջո ամեն երկիր իր առանձնահատկություններն ունի, հաշվի առնելով ավանդույթները, մշակույթը, նիստուկացը, առօրյան։ Այս պարագայում ինչով է ձեզ զարմացրել Հայաստանը, արդյոք կան ինչ-որ кейսեր, որոնք ձեզ շատ զարմացրել են, եւ կուզեի այսպես ընդհանուր խոսեինք ձեր տպավորությունների մասին։ My first time, I was really blown away by how hospitable everyone was, especially my teammates at Impact Hub Yerevan. Really made me feel welcome. A beautiful city to walk around. I love the architecture. I love the history you can see as you're walking around the streets. For me, walking up the Cascades, a sunset, seeing everything was beautiful. So that was a highlight for me. And the food, of course. Ուրեմն երբ Թոմը առաջին անգամ այցելեց Հայաստան, ինքը շատ տպավորվել էր հյուրընկալությամբ Հայաստանում, ինչպես նաև ամբողջ քաղաքի ճարտարապետությամբ, նշեց, որ շատ իրեն համար հաճելի է եղել կասկադը բարձրանալը մայրամուտի ժամանակ, ու ինչպես որ դու տեսնում ես պատմությունը, երբ քայլում ես Երևանի փողոցներով, եւ ուտելիքը նշեց, որ շատ է։ Իսկ եթե գործնական ենք դիտարկում շրջանաձեռ տնտեսության շրջանակում
եթե դիտարկենք, արդյոք մերոնք հետաքրքիր լուծումներ են առաջարկել, որոնք զարմացրել են ձեզ։ Yeah, so when I was here 2 years ago, it was to start training people up and raising awareness around circular economy. So Impact Hub Yerevan brought together an amazing community of entrepreneurs. I met this group that were looking at how they can recycle battery waste, I think, if I remember it correctly, and using that to resource their initiatives around increasing accessibility and education for young people with disabilities. So we were able to see how by investing in circular approaches, you're able to create have a more effective use of resource and divert that to really great social causes that are important to every country, to every society, to every economy. And I think another thing that really impressed me was just seeing at Impact Hub Yerevan how many entrepreneurs there are working to shift the economy and how they're doing very practical things like what I mentioned to really make a real difference to people's lives. And you can see it when they're talking about it, when they have guests. There was someone who ran a hotel and they try and make sure that everything in their space is circular, that they've reused, they've recycled, they've avoided throwing away all of the things they have in their hotel. And when guests come in, they use that as an opportunity to raise awareness that actually, look, this beautiful experience we have created for you, it's good for the world around us as well. It's circular, it's sustainable, so let's do more of that. So that was a really interesting way for me to see how other businesses can inspire not only businesses but also consumers too. Ուրեմն երբ Թոմը Հայաստանում էր 2 տարի առաջ, ծրագրի մեկնարկն էր եւ մենք կազմակերպել էինք վերապատրաստում այն կառույցների համար, ովքեր աշխատում են ձեռնարկատիրությունների հետ։ Ու այդ վերապատրաստման շրջանակներում էր, որ մենք ծանոթացանք տարբեր ձեռնարկատերերի հետ եւ տարբեր նման կառույցների հետ եւ Թոմը նշեց մեկ օրինակ, որտեղ կար նախաձեռնություն մարտկոցների վերամշակման, որը նաեւ նպաստում էր աշխատանք էր ապահովում հաշմանդամություն ունեցող անհատների։ Այսինքն սա շատ լավ օրինակ էր, որ ինչպես կարող են շրջանաձև լուծումները ոչ միայն ինքնին արդեն իսկ մեծ բան է, բայց նաև աջակցել սոցիալական, այո, աշխատատեղեր ապահովելով աջակցել սոցիալական զարգացմանը։ Ու այդ տեսանկյունից Թոմը շատ ներշնչված էր, նշեց նաև, որ մենք իրեն համար կարևոր էր տեսնել, թե ինչպես Impact Hub Երևանը համախմբում է ձեռնարկատերերի, ովքեր տարբեր ուղղություններով աշխատում են տնտեսության մեջ փոփոխություն իրականացնել, այո, դեպի շրջանաձև տնտեսություն ու մեկ օրինակը հյուրատան սեփականատերներ, ով հյուրատան մեջ ոչ մի բան դեն չեն նետում ու փորձում են մաքսիմալ թափոնների ստեղծումը կրճատել ու ամբողջ կահույքը վերամշակված է եւ այլն, ու այսպես դու ոչ միայն բիզնեսը ոչ միայն ներշնչում է այլ բիզնեսներին, այլ նաեւ սպառողներին, որպեսզի միասնաբար ավելի շրջանաձև դառնանք։ Հետաքրքիր օրինակներ, ես չզարմացա, որովհետեւ գիտեի, որ մենք զարմացրել ենք ինչ որ չափ այդուհանդերձ։ Մենք սիրում ենք ծայրահեղությունների մեջ ընկնել եւ ունենալ լավ գաղափարներ ու դրանք ներկայացնել, դա էլ մեր առանձնահատկություններից է։ Շուշան, դուք նշեցիք մի քանի ոլորտ, որոնց վրա ուշադրություն եք դարձնում Հայաստանում, շրջանաձև տնտեսության առումով նորաձևությունը դնենք կողք, որովհետև կարող ենք ասել, որ բոլոր, բայց ագրո եւ զբոսաշրջային հատվածը, որ դուք ներկայացրեցիք, դրանք հիմնականում տանում ենք ավելի մարզային հատված։ Արդյոք կարող ենք ասել, որ բացի նրանից, որ մենք հետևում ենք գլոբալ շրջանաձև տնտեսության, այսպես ասած, միտումներին եւ փորձում ենք նաեւ ներմուծել մեզ մոտ, դա նաեւ բերում է նրան, որ մարզերում ակտիվություն է եւ մարզերում տրվում է հնարավորություն զարգանալու, աճելու եւ ի վերջո հույս, հավատ, որ կարող են ինչ-որ բան անել։ Ի վերջո մենք գիտենք, որ Երևանից զատ մարզերում ավելի բարդ է իրավիճակը։ Այո, մենք Impact Hub Երևանում բոլոր ծրագրերում ենք շատ կարևորում մարզից ներկայացուցիչների մասնակցությունը ու փորձում ենք հնարավորինս ավելի հասանելի դարձնել մեր ծրագրերն ու վերապատրաստումները մեր մարզերի գործընկերներին ու մասնակիցներին, լինի դա առցանց ծրագրերի միջոցով կամ լինի դա տեղափոխման կազմակերպության միջոցով։ Այս ծրագրում եւս մենք դա ունեցել ենք, մասնակիցներ ենք ունեցել Շիրակի մարզից, Լոռիի մարզից, Արմավիրից, Կոտայքից, այսինքն հարակից մարզերից,
բայց նաև ավելի վայոց ձորից ենք ունեցել ու տարբեր ձևաչափերով են մասնակցել, նայած ինչ ծրագրի որ բաղադրիչին են մասնակցել, բայց մենք փորձում ենք մաքսիմալ հասանելի դարձնել այդ գիտելիքն ու այս պրակտիկան մեր մարզերում ապրող գործընկերներին, որովհետև ինչպես Թոմը նշեց մի քիչ առաջ, համագործակցությունը շատ կարևոր է շրջանաձև տնտեսության մեջ ու իհարկե մենք Երևանում որոշ բաներ ձեռնարկելով չենք հասնի դրան, անպայման կարևոր է որ մարզերում էլ աշխատանք տարվի այդ ուղղությամբ ու դրա համար էլ շատ ենք կարևորում։ Դե հիմքը մարզերում է, այնտեղից է գալիս ամբողջը եւ մենք պիտի այդ գիտակցումով շարունակենք աշխատել։ Հետաքրքիր բան ասացիք, նաեւ կարող ենք ասել, որ ոգևորվածությունը եւ հաջողված պատմությունները վարակիչ են նաեւ մյուս մարդկանց համար, ովքեր կորցրել են իրենց հետաքրքրությունները եւ մի տեսակ հույս չունեն, հավատ չունեն ու տեսնում են, ասենք իրենց գործընկերը հաջողել է եւ հետաքրքիր նոր գիտելիքներ է ձեռք բերել, ասում են իսկ ինչու ես հետ մնամ։ Արդյոք նման դեպքերը շատ են։ Իհարկե, օրինակ մենք ունեցել ենք սիրկո վերապատրաստումը, որ ինչպես մի քիչ առաջ նշեցի, ՊՄԾ-ներին ուղղված վերապատրաստում է շրջանաձև տնտեսության ուղղությամբ, մի քանի փուլով սա եղավ, այսինքն 3 անգամ մենք իրականացրինք այս վերապատրաստումը ու եղավ դեպք, երբ առաջին փուլի մասնակիցները պատմել էին իրենց գործընկերներին վերապատրաստման մասին ու երկրորդ փուլում արդեն իրենց գործընկերներն էին դիմել, հատկապես գյուղատնտեսության ոլորտից, օրինակ չրարտադրողների մեծ քանակությամբ մասնակցողներ ունեինք, նշեմ նաև, որ թռչնաֆաբրիկաների մեծ քանակ, այսինքն մի քանի թռչնաֆաբրիկաներ եւս ունեցել ենք որպես մասնակից։ Իսկ Թոմը փորձել է հայկական չրերը, հայկական չեյը։ Armenian dried fruits and teas? Not yet, but I understand I'm going to on Wednesday. Այո, դեռևս չի հասցրել, բայց չորեքշաբթի մեր ֆորումի ժամանակ հնարավորություն կունենա, որովհետև մենք շահառուներ ունենք, ովքեր արտադրում են շրջանաձև թեյեր եւ շրջանաձև չրեր։ Այսինքն այնտեղ փաստորեն աշխարհի տարբեր երկրներից ժամանած մեր հյուրերը հնարավորություն են ունենալու ծանոթանալ շրջանաձև տնտեսության շրջանակում ստեղծված հայկական արտադրությանը։ Այո, she's saying that guests from around the world will have the chance to try circular teas and circular dried fruits in Armenia. Absolutely, yeah. You said inspiration is really important, so we hope that that's one way that we can inspire everyone coming here as part of our network to do more of this work as well. Ինչպես նշեցիք, ներշնչելը շատ կարևոր է եւ մենք հուսով ենք, որ այդ չրերի ու թեյերի միջոցով նաեւ մենք կարողանանք ներշնչել մեր միջազգային գործընկերներին։ Ես էլ հույս ունեմ, որ մեր արտադրողները կներկայացնեն իրենց հրաշալի համեղագույն չրերն ու այլ արտադրանքներ եւ ձեռնունայն հետ կգնան, որովհետեւ իրենց արտադրանքը կկարողանան իրացնել նաեւ տեղում եւ ձեր հյուրերը հայկական բերք բարիքով համուհոտով կվերադառնան իրենց հայրենիք։ Սա ի վերջո բիզնես է։ I can help with that. Yeah. Նա պատրաստ է օգնել, որ դա իրականանա։ Ուղղակի ես լիահույս եմ, որ ձեզ դուր կգան մեր հայկական արտադրատեսակները, որոնք մեր հողի, արևի համն ու հոտն են ամբողջությամբ, որ ուրիշ տեղ չկա։ I hope so too. I'm sure I will, and it shows that circular economy tastes good too. It feels good, but it tastes good. Ինքն էլ է լիահույս, որ այդպես կլինի եւ նշեց, որ շրջանաձև տնտեսությունը կարող է նաեւ համեղ լինել։ Իհարկե, միանշանակ դրա մասին չէ։ Քանի որ վերադարձանք ֆորումին, հասկացա, տարբեր երկրներից ժամանելու են մարդիկ, լինելու են մարդիկ, նաեւ տեղացի մարդիկ, որոնք ձեզ հետ աշխատել են եւ շրջանաձև տնտեսության հայաստանյան մի մասն են կազմում։ Իսկ օրինակ մարդիկ, որ ցանկանում են եւ իրենց հետաքրքիր է, արդյոք հնարավորություն ունեն մասնակցելու ֆորումին կամ օրինակ լրագրողներին է հետաքրքիր եւ ուզում են մասնակցել։ Ինչպես է արվում, հա, այդ գործընթացը եւ արդյոք բաց է այն։ Որոշ ժամանակ բաց էր, բայց մենք արդեն գերազանցել ենք մեր լիմիտը։ Այո, որ ճիշտն ասած լավ նշան է, ցույց է տալիս, որ իրոք մեծ հետաքրքրություն կա շրջանաձև տնտեսության վերաբերյալ։ Ցավոք այս պահին նոր գրանցումներ չենք կարող ընդունել, որովհետև տեղերը սահմանափակ են։ Իսկ եթե լրագրողներ հետաքրքրված են լուսաբանելով, կարող են կապ հաստատել մեր հետ ու մենք արդեն համապատասխան կազմակերպչական բաները կանենք։ Նաև ինձ ուրիշ բան է հետաքրքիր, հիմա մեզ լսում են ամբողջ Հայաստանում, մարզերում եւս շատ են մեր ունկնդիրները եւ նրանցից շատերը գուցե հիմա լսելով ծրագրին ծանոթանալով ունեն հետաքրքիր գաղափարներ եւ ուզում են մասնակցել ու ունենալ եւս հնարավորություն սեփական բիզնեսն ունենալու սեփական ծննդավայրում։ Ինչպես ձեզ գտնեն, ինչպես ձեզ դիմեն, արդյոք
կա այդպիսի հնարավորություն եւ կան նոր եկող ծրագրեր, որոնք հնարավորություն կստեղծեն իրենց համար։ Իհարկե, մենք ունենք մի քանի ծրագրեր, որոնք այս պահին վերջնական փուլերում են ու շուտով կհաստատենք եւ կհայտարարենք։ Եթե հետաքրքրվող ունկնդիրներ կան, կարող են հետեւել մեր սոցցանցերի էջերին, այնտեղ բոլոր հնարավորությունները տեղադրում ենք։ Բանից հետո այս դուք արդեն գիտեք շրջան։ Խնդրում եմ մեկնաբանությունների դաշտում տեղադրել բոլոր հղումները, եւս շատ կարեւոր է։ Վերջին 5 րոպեն է մնացել, այո, երբ զրույցը հետաքրքիր է, շատ արագ է անցնում ժամանակը։ Թոմ ինչ ուղերձ կփոխանցեիք օրինակ Հայաստանի երիտասարդներին, ովքեր օրինակ ցանկանում են ներգրավել կայունության ու շրջակա միջավայրի ոլորտներում, ինչ խորհուրդներ կտաք նրանց եւ ինչպես կողջևորեք։ Դուք ինքներդ ասացիք, որ ոգեշնչվածությունը դա գլխավոր ուժն է, որ առաջ է մղում եւ նույնիսկ մարդիկ մտածում են, որ իրենց խենթ երազանքներն իրականանալի են։ That's something that lots of impact hubs ask as well. And I think a key thing is that entrepreneurship is for everyone. It's not just for this small part of society that's often the stereotypical entrepreneur, but actually any person who has an idea and wants to make it real can get involved. And it's okay to take some risks, make mistakes, but the point is that you learn what didn't work, what worked, and then you grow from there. And actually there are lots of programs around ideation and inspiration that can be run to support young people and other groups of people that are interested in getting involved in entrepreneurship to see if there's a problem they're passionate about. So that's really important, is understanding what problems people are passionate about solving and giving them a means to explore solutions to that. So ideation is a really powerful part of entrepreneurship, and I would say to young people considering this is a route, just try, start small, talk to people, find other like minds that are interested in the topic, and start to build a community around that, and start to play around with those ideas, and yeah, have some fun doing it too. Ուրեմն նման հարց շատ են տալիս Թոմին միջազգային impact hub-երից եւս ու նա ասում է որ բոլորը կարող են դառնալ ձեռնարկատեր ու կարեւոր է որ երիտասարդները դա իմանան, այսինքն այնպես չի որ կա կարծրատիպային ինչ որ մի ձեռնարկատերի տեսակ, որ եթե դու չես պատկանում դրան, չես կարող դառնալ, ոչ, բոլորը կարող են դառնալ ձեռնարկատեր, կարեւոր է ռիսկեր վերցնել, նույնիսկ եթե սխալվում ես, պետք է սովորես սխալներից ու առաջ շարժվես ու շատ կարեւոր է գեներացնել տարբեր գաղափարներ, փորձարկել տարբեր բաներ, հասկանալ ինչն է աշխատում, ինչը չի աշխատում, տեսնել ինչ խնդիրներ են, որոնք մարդիկ մոտիվացված են լուծել ու որոնց շուրջ դու ինքդ մոտիվացված ես աշխատել ու այդ փորձարկության արդյունքում է, երբ դու արդեն հասկանում ես ինչ ուղղությամբ ես ցանկանում աշխատել, այդ գաղափարների գեներացումը շատ կարևոր է։ Այստեղ շփվել եք, հնարավորություն ունեցել եք շփվել մեր հայ երիտասարդների հետ։ Not yet, but I think at our global gathering there will be some entrepreneurs that Impact Hub Yerevan are bringing, and I suspect that there will be some young entrepreneurs there. We had someone from Impact Hub Yerevan join one of our online events last year talking about the work they did, but yeah, it's still very much for me to discover during my trip here. Դեռևս առիթ չի ունեցել շփվել Հայաստանի երիտասարդների հետ, բայց հուսով է այս հավաքույթի ժամանակ դա հնարավոր կլինի, որովհետև Impact Hub Երևանի թիմը հնարավորություն է ստեղծելու երիտասարդ ձեռնարկատերերի հետ, ինչպես նշեցինք մի քիչ առաջ, այդ networking-ի հնարավորությունը կապերի ստեղծման, եղել են իհարկե առցանց հարթակներում Հայաստանից ներկայացուցիչներ, ընդ որում երիտասարդ ձեռնարկատերեր, ովքեր ելույթ են ունեցել, բայց հուսով է, որ այս միջոցառումը թույլ կտա արդեն այդ շփումն ընդլայնել։ Ես լիահույս եմ, որ նրանք հաճելիորեն կզարմացնեն ձեզ։ She thinks they'll impress you. Good. Yeah, I'm excited. Ինչ ակնկալիքներ ունեք նաև դուք եւ մերոնք մասնակցելով այս ֆորումին, ինչ են ստանալու, ինչ է տալու ֆորումը իրենց։ Ֆորումը նախ տալու է հնարավորություն, որպեսզի հասկանանք ինչ քայլեր են արդեն իսկ ձեռնարկվել շրջանաձև տնտեսության ուղղությամբ Հայաստանում։ Բացման խոսքում ձեր որ նշեցիք, որ մենք շատ բաներ արդեն իսկ անում ենք առանց շրջանաձևության անունը տալու։ Այո, դա կարևոր է գնահատել ու պետք է հասկանալ նաև, որ որտեղ են բացերը,
խնդիրները, որտեղ են մարտահրավերները ու որտեղ են համագործակցության հնարավորությունները, ու ֆորումը հիանալի հարթակ է դա անելու, ինչպես նաև ծանոթանալու նմանատիպ առաջնահերթություններ ունեցող գործընկերների հետ, համագործակցություններ ստեղծելու, առաջատար մասնագետներից լսելու եւ նաև շփվելու իրենց հետ, ու ֆորումը այդ ամեն ինչը տալու է մի օրվա, մի միջոցառման շրջանակներում։ Հաջորդ քայլը ֆորումից հետո կա արդեն պլանավորած։ Ինչպես նշեցի, այդ բավականին մեծամասշտաբ հետազոտությունն ենք պատրաստվում անել ու երրորդ տարին է արդեն մեր ծրագրի, մոտենում է իր ավարտին, բայց Impact Hub Երևանում տարբեր նախագծեր արդեն ունենք շրջանաձև տնտեսության վերաբերյալ, ուղղակի եթե արդեն մեզ հետևեք, տեսնեք։ Շնորհակալ եմ ձեզ, եւս մեկ անգամ պիտի խնդրեմ եթերից հետո արդեն հղումները տեղադրել մեկնաբանությունների դաշտում։ Անչափ շնորհակալ եմ մանրամասներ ներկայացնելու համար եւ իսկապես հույս ունեմ, որ լի ջերմությամբ արևային էս հայկական արևը ձեզ հետ կտանեք։ Եվ անդադար կուզեք վերադառնալ Հայաստան։ Thanks so much for making me feel welcome as well. Շնորհակալություն, հիշեցնեմ հարգելի ռադիոլսողներ, իմ զրուցակիցներն էին Impact Hub գլոբալի կարողությունների զարգացման գծով ղեկավար Հոլանդիայից Թոմ Ջոնսոնը եւ Circle Up ծրագրի համակարգող Impact Hub Երևանից Շուշան Քեշիշյանը։ Կարծում եմ հետաքրքիր եւ արդյունավետ զրույցեր եւ սրանից հետո նաեւ մենք մեր կենցաղում ու առօրյայում կշարունակենք կիրառել շրջանաձև տնտեսության բաղադրիչները, որոնք շատ կարեւոր են մեր եւ մեր մոլորակի համար։ Մնացեք Հանրայինի հետ, ես Լուսինե Մուրադյանն եմ։